Ողջույն, եթերում է մանկական երկիրը Ձեսետ այդ Համարա Հովանիսյանը։ Այս տարի լրացավ 3-րդ Հանրապետության զինված ուժերի կազմավորման 28-ամյակը։ Հայոց բանակը մեր օրերում կրկին ձևավորվեց Արցախյան ազատամարտի տարիներին, կամավորական շարժման հիմքի վրա։ 8 տարիներ հետո նոր սերունդը կրկնեց հայրերի սխրանքը, ինչից հետո տոնի խորհուրդը ավելի քան նրանց համար հոգեհարազատ դարձավ։ Հայկ Բժշկյանցի անվան թիվ 129 դպրոցում աշակերտները փորձել էին իրենց պատկերացնել ծառայության մեջ։ Տղաներն ու աղջիկները համազգեստ էին հագել, ու բանակին նվիրված բանաստեղծություններն ու երգերը համադրելով պատմում էին հանդիսատես ուսուցիչներին ու ծնողներին բանակի կարևորության մասին։ Երբ դասապատրաստման ընթացքում բանակի կարևորությունն ուսումնասիրում են պատմության դասագրքերով կամ զինվորական պատրաստության դասընթացի ժամանակ, սերտում կարգու կանոնը, զենքերի տեսակները, ծանոթանում առաջին բուժօգնության կաններին, դա սովորական դասապատրաստման պրոցես է, գրքային ու հետաքրքիր է դառնում հենց այսօրը, բանակի ստեղծման տոնական միջոցառման ժամանակ, երբ ամեն մի աշակերտ փոքրիկ զինվոր է, ուսուցիչները հրամանատարներ, բայց ոգևորությունը ու ջերմությունը ապակա աղտանակների մասին են պատմում։ Ես կարծում եմ, որ հոբելյանական լինեն թե չլինեն, ամեն տարի նշվող հայոց բանակի տոնը կարևորում եմ նրանով, որ դաստիարակչական են, որ սերունդ ենք կրթում եւ ամեն բան պետք է անենք, որ այդ ոգին շարունակական լինի, իսկ հայը միշտ ոգով է եղել, սկսած Վարդանից մինչեւ այսօր, մինչեւ Մոնթե եւ էլի շատ հերոսներ ենք ունենալու։ Սերունդ կրթելու նախապայմանը սկսվում է հայրենիքի սահմանից։ Եթե հայրենիքի սահմանը հարաբերական անդոր է ապահովում, ապա թիկունքը պետք է գրչով կարողանա ապահովել, ապավինել և ոգի հաղորդել սահմանին կանգնած զինվորին։ Այդ օրը թեև միջոցառման համար, բայց աշակերտ տղաները փորձում են արտասանել բանակում ասվող երթման տեքստը։ Կգա ժամանակ, ու յուրաքանչյուր նրանցից կարտասանի այն իրական զենքը ձեռքին, ու թե դպրոցում ունեցած տոնական ոգևորությունն իր հետ ծառայության տանի, նա վստահ կլինի, որ իրեն սպասում են սիրում, շնորհակալ են սահմանն առիք վայելու համար իր ընկերները, ուսուցիչները, ծնողներն ու քույրիկները։ Աննա Նահապետյան, Էդվարդ Ասատրյան, Մանկական Երկիր։ Այս օրերին դպրոցներում մանկապարտեզներում հայոց բանակին նվիրված միջոցառումները շարունակվում են։ Երեխաներն ուսումնասիրում են մեր նորագույն պատմությունն արդեն գրքերից, բայց հետաքրքիր է ավելի, երբ նրանց այդ մասին պատմում են մարդիկ, ովքեր ազատամարտի տարիներն անձամբ են հիշում։ 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունը ընդունեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին արդեն պատմական դարձած որոշումը, դրանով իսկ ազդարարելով հայոց 3-րդ հանրապետության բանակի ստեղծումը։ Հայոց բանակի վերածննդի մասին պատմությունը լավ սերտելու ու դպրոցում ևս տոնը լավ նշելու համար դպրոցականներն իրենց ուսուցչի օգնությամբ կազմակերպում են հետաքրքիր միջոցառումներ։ Շնորհավոր տարեդարձ։ Ցանկանում եմ քեզ լիարժեքյան։ Մնաս այդպես, փառքով, պատվով, հոգով բարի, անկոտրում կամ։ Հզորացիր դեր ավելի, հզորացրու քո ապագան։ Թուրենաս դու էլ թշնամի, ապրես կայուն ու անսասան։ Մարտիկների թամախմբի Սատար կան դիրքով վերասկին, ամուր պահիր սահմանները, ասպածով տաքո բուր բասկին։ Իմ նախնիների արյան բրեժից, հիմա ես եմ պատերանց կտրում, հիմա էլ նրանց մայերը թողնան, ու նրանց մանկտիկ թողորդ մեծանան, ու նրանց կանայք սև շորեր ակնեն, ժամս է եկել էլ չեն սպասում, բրեժից արպած կղի դնում։ Հայանիստի միջնակարգ դպրոցը կազմակերպել էր նման հետաքրքիր և ուսուցողական միջոցառում։ Մեր պապերի հերոսությունը այսօր էլ շարունակում է ոգևորել բոլորիս, որպիսի մենք էլ լրաստման լինենք քար, եւ թշնամու յուրաքանչյուր հարցակում ընդունենք որպես մարտահրավեր ու պատվով ետ մղենք։ Ինչպես դա եղավ 2016 թվականի ապրիլին, երբ թշնամին գրեթե վստահ էր, որ իր ունեցած սպառազինությունն ու անսպասելի հարցակման փորձը կվախեցնի հայ զինվորին ու սպաներին, ու մեր հզոր անկոտրում պաշտպանությունը անակնկալ էր ու ցավոտ։ Թամարա Հովանիսյան, Մանկական Երկիր։ Արցախյան ազատամարտի տարիներին ոգին մարտական էր, բայց կանխատեսել հաղթանակ դեռ չէինք կարող։
Հենց այդ ոգու եւ ազատամարտի հերոսների անձնուրացության շնորհիվ կերտվեց մեր նորագույն պատմությունը, ու մեր օրերում բանակի տոնը տոնում ենք խաղաղության մեջ, դպրոցներում ու մանկապարտեզներում, քաղաքներում, գյուղական միջավայրում։ Տեսություն, եթերում մանկական երկիրներ կհանդիպենք հաջորդ շաբաթ։